Սերգեյ Բագրատյան։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, գիտեք, նախկինում նման պայմաններում կոնկրետ ստեղծվում էին օպերատիվ շտաբներ եւ վերևից կենտրոնական, մարզային, համայնքային եւ վերևից ներքև հստակ հրամաններով կարգավորվում էին խնդիրները։ Վստահ եմ, որ մենք ցանկացած խնդիր ի վիճակի ենք համախմբման դեպքում լուծելու եւ ես առաջին հերթին կոչ եմ անում համախմբվել պետության շուրջ այս խնդիրները համակողմանի քննարկելու լուծելու համար եւ դրանից դրա հետ կապված մեկ հարց օպերատիվ շտաբը որի անունը պարետատուն է դրվել դուք նշեցիք որ հունվարի 30-ից ստեղծվել է արդյոք բավարար միջոցառումներ իրականացվել է ոչ այսօր թե ոչ սրա նպատակը այլ չէ որ մենք քննադատենք կամ փնովենք նպատակն այն է հասկանալու համար ծրագրված գործողություններ կատարվել են թե ոչ եւ շարունակվում է թե ոչ եւ նույն կազմն է թե որը շատ կարևոր է որ փորձառու գործիչներ ներգրավեք այդ շտաբներում աշխատելու համար որոնք այդպիսի փորձ ունեն պարոն վարչապետ երկրորդը բանկերի հետ կապված որ դուք նշեցիք որ կոնկրետ բանկերը կարողացել են հիմնավորել որ ավելի ճիշտ կլինի անհատական աշխատանքը կարծում եմ այդտեղ սուբյեկտիվություն կա միգուցե խոշոր գործարարները կարող են այո սпасարկել իրենց վարկերը բայց պատկերացնենք մասնավոր օրինակով սովորական տնտեսվարողը միջին տնտեսվարողը կարողացել է հյուրանոց կառուցել վարկային ռեսուրսի շնորհիվ եւ հույս ունի որ պետք է ունենա հնարավոր հաճախորդներ որպեսզի վճարի սпасարկի վարկը բնականաբար այս պայն բոլորս հասկանում ենք որ նա հաճախորդներ չունի եւ կդժվարանա սпасարկելուց երկրորդ օրինակը մարտի գումարը վերցրել տրանսպորտային միջոց են գնել որպեսզի լոգիստիկայով զբաղվելով կարողանան շահույթի միջոցով վարկերը սпасարկել չեն կարողանալու սпасարկել պարոն վարչապետ այսինքն մենք այդ վարկային համաներում որ ասում ենք այն նպատակը ունի որ ովքեր կարող են թող վճարի մենք չենք ասում ոչ ոք չվճարի բայց ովքեր փոքր եւ միջին բիզնեսը երևի 3 ամսով որ մենք հնարավորություն տանք մեծ օգնություն կլինի նրանց սա չի նշանակում չվճարել հարկերը որովհետեւ հարկերը այլևս գործունեության արդյունքում են ստեղծվել այսինքն այդ գործունեությունը իրականացրել է եւ շահույթ է ստացել եւ պետք է հարկը վճարի բայց վարկը սпасարկելու դժվարություն կունենա փոքր միջին բիզնեսները խնդրում եմ սրան ուշադրություն դարձնեք մյուսը հանրային սննդի օբյեկտները դուք կարևոր եք նշեցիք որ պետք է իհարկե հա ինքնուրույն իրենք որոշում կայացնեն բայց այստեղ կարևոր է նաև առաքման հնարավորությունները մենք անպայման փորձենք ապահովել եթե նույնիսկ հանրային սնունդը փակենք առաքման հնարավորություններ թողնենք որտեղ քաղաքացիները այդ ժամանակ օգտվում են նաև շատեր առաքման ծառայությունից ձեր կարծիքը կուզնա իմանալ խնդրեմ պատասխանեք արձան առաքման մասին ես իմ խոսքում արդեն ասացի որ այո նաև առիթա որ օնլայն առևտուրը եւ առաքման ծառայությունները զարգացնենք Հյուրանոցի պարագայում ձեր նշած 100%-ով վստահ եմ, որ վերակառուցում տեղի կունենա, որովհետև բանկը եւ բիզնեսը պայմանավորվել են, դա իրենց համատեղ պրոյեկտն է։ Եվ ես ասացի, որ ծրագրով տրված վարկային վարկերի պարագայում արդեն կա պայմանավորվածություն, կենտրոնական բանկի նախագահը ասել է, որ այդ դեպքում 6 ամսով տեղի են ունենալու հետաձգումներ։ Ինչ վերաբերում նաև հիպոթեկային վարկերի հետ կապված վերցված ազգային հիպոթեկային հիմնադրամից եւ բնական երիտասարդներին ծրագրով այդ սոցիալական ծրագրերով ինչ վերաբերում է զուտ սպառողական վարկերին այստեղ նույնպես անհատական մոտեցում կցուցաբերվի բանկերի կողմից եւ արդեն հաճախորդ բանկ հարաբերությունների կարգավորման խնդիր է միկրոբիզնեսին գիտեք մենք հունվարից ազատել ենք ընդհանրապես բոլոր տեսակի հարկերից եւ սա նրանց բեռը էականորեն թեթևացրել է ինչ վերաբերվում է վարկերին ելի նույն մեխանիզմն է իրանք ծրագրով են վարկ վերցրել եթե մենք գործ ունենք ասենք օրինակ որ գյուղատնտեսական վարկա վերցրել եւ տարել դրելա ուրիշ նպատակի վրա եւ բանկի եւ հաճախորդի պայմանավորության մեջ շեղում կա ստեղ մենք մեծ հավանականությամբ ունենանք խնդիրներ Իսկ այնտեղ, երբ որ բանկն ու հաճախորդը ընդհանուր պատկերացում եւ պայմանավորվածություն են ձևավորվել, եւ ես ֆորս մաժորը կոնկրետ ազդում այդ բովանդակության վրա, ես կարծում եմ, որ տրամաբանությունն են կլինի, որ բանկը իր հաճախորդի հետ պայմանավորվի, կրկնում եմ, ես էլ մի քիչ անհատական մոտեցման խնդիր է, ինչքանով է բանկի եւ հաճախորդի, ինչքանով են այդ հարաբերությունները լավը։ Սա սրանից է կապված, որովհետև էլի տեսեք, ես նոր ասում եմ, որ ռեպուտացիան ամենակարևոր կապիտալն է։ Եթե որևէ մարդ
լավ ռեպուտացիա ունի որևէ բիզնես, ես չեմ կարծում, թե որևէ լավ ռեպուտացիայով բիզնես որևէ բանկի հետ պրոբլեմ ունենա։ Ընդհակառակ այն բանկի հետ պրոբլեմ ունենա, այն կողքի բանկը, այս դեպքեր մենք այսօր էլ ունենք։ Դուք գիտեք, որ բանկերը պայքարում են, ասում են, արի ես վար կտամ քեզ ավելի լավ պայմաններով, տարեմ բանկի վարկը փակի, արի դառնի իմ հաճախորդը։ Այս կարգի հաճախորդը բանկի, ես համոզված եմ, ոչ մի պրոբլեմ չի ունենա։ Նրանք, ովքեր ունեն պրոբլեմներ, ռեպուտացիոն պրոբլեմներ կունենան, եւ այստեղ հարց հնչեց վարկային կազմակերպությունների հետ կապված, նույնը վերաբերվում է նաեւ վարկային կազմակերպություններին, այսինքն այս կանոնը վերաբերվում է նրան։ Հիմա սա այն պարագան է, որ այս ճգնաժամը մեզնից յուրաքանչյուրին պետք է ստիպի առանձնահատուկ ուշադրություն դարձնել բոլորս մեր ռեպուտացիային, որովհետև ճգնաժամի պահին կարող է զուտ փող այդքան կարևոր չի, կամ կապիտալը, ինչքան ռեպուտացիան, ռեպուտացիան կարա շատ ավելի օգտակար լինի։ Այնպես որ եկեք նաև սա հնարավորություն է, որ լավ ռեպուտացիայով մարդիկ շահած դուրս գան, իսկ վատ ռեպուտացիայով մարդիկ կտուժեն իրենց վատ ռեպուտացիայի պատճառով։ Արձագանք, պարոն Բագրատյան։ Պարոն վարչապետ, իհարկե այդտեղ բավականին ես կարծում եմ բանկային լոբինգը շատ ակտիվ է աշխատում, բայց մենք փորձենք նաև բանկերին էլ մասնակիցանանք իրենց սոցիալական պատասխանատվության խնդիր դնելով, առնվազն ակտիվ վարկային քաղաքականություն վարեն, հատկապես փոքր միջին բիզնեսի հետ կապված։ Ես չեմ ասում, բանկերի համար նույնպես որոշակի ռիսկեր կան, եւ դա հասկանալի է, բայց փոքր միջին բիզնեսի վարկավորման իրենց ծրագրերը չընդհատեն, ծավալները պահեն եւ ավելացնեն։ Մենք շահած դուրս կգանք, եթե այդ քաղաքականությունը վարենք, եթե բանկերը պետության հետ ակտիվ աշխատեն եւ շարունակեն վարկավորման խնդիրները լուծել։ Բացի այն կառույցները, որոնք իսկապես այսօր ամենաբազմազբաղը եւ ամենածառայաբերվածը, մասնարարապես հիվանդանոցը, բժիշկների համկարությունը, մենք պետք է իսկապես մեր երախտագիտությունը հայտնենք նաեւ այդ կառույցներին, որոնք կարողացել են իսկապես պատվով իրենց աշխատանքը կատարել եւ խրախուսել այդ աշխատանքը պարտավոր են։ Այս իմաստով պետությունը եւ հանրությունը պետք է մեկ բռունցքի, մեկ ուժով համախմբված խնդիրները լուծեն եւ հաղթանակած դուրս գան։ Հետագայում, ինչպես մեր մեծ երկրի ղեկավարներ ասում, պատում վիդնը բուծել։ Ես հարեն կնայեմ։ Ես ուզում եմ ասել, որ կարծում եմ, որ 2018 թվականը, 18 թվականի մայիսից հետո եւ 2019 թվականը ընդհանրապես առողջապահական համակարգի համար բացառիկ հաջող տարի է եղել, որովհետեւ այստեղ պետպատվերի հսկայա ծավալ աճենք ունեցել, այդ պետպատվերի հսկայա ծավալ եկամուտները մտել են առողջապահական համակարգ։ Հազարավոր, մոտավորապես քանի հազար աշխատողի աշխատավարձ է բարձացել, 15,000 բուժաշխատողի աշխատավարձ արդեն իսկ բարձացել է։ Ես նկատի ունեմ, ես ձեր մտքերի ընթացքը լրիվ կիսում եմ, ուզում եմ ասել, որ առողջապահական համակարգը մեր կառավարությունից ոչ միայն նեղանալու ոչ մի պատճառ չունի, այլև իրանք պետք է շատ, այսինքն մենք քաջալերել ենք իրենց, այդ նաև ինչ-որ ձևով նպաստել ենք, որ իրենք ոգևորված աշխատեն եւ շարունակեն աշխատել, եւ իհարկե մեր բոլորիս ինչ ավել կարողանանք հատուցել, իհարկե դա էլ մեր բոլորի կառավարության եւ հանրության պատիվն է, եւ այո, համաձայն եմ ձեզ հետ։